Ապրես մեկ անգամ եւս բարձր ճաբարություններ։ Ինչպես դժվար է այս մուսիչ կատարումից հետո ինչ-որ բարեր գտնել խոսելու։ Դոմ Հենրիխի այս մեղեդին նվիրված էր գերմանացի պարուհի և 20-րդ դարի ամենանշանավոր պարուսույցներից մեկին՝ Պինա Բաուշին։ Բարը դիտելիս ակամայից հիշեցի մեր պատմահայր Մովսես Խորենացուն, ով դեռևս 5-րդ դարում նկարագրելով Նազենիկի հեզաճեպում պարը գրում էր. «Նա հույժ գեղեցիկ էր և երգեր ձեռամբ», այսինքն երգում էր ձեռքերով։ Մեր դերադի պարուհիները միայն չեն պարում, այլ երգում են ձեռքերով և մարմնի նուրբ շարժումներով։ Բարեկամներ պարին մանավանդ դասական պարին տիրապետելու համար մեծ աշխատանք ու համառ ջանքեր են անհրաժեշտ։ Դա ապահովում են Վարդուհի արվեստի դպրոցում դասավանդող ուսուցիչները, ովքեր վաստակավոր ու վաստակաշատ մանկավարժներ են թե Գյումրիից և թե մայրաքաղաք Երևանից ու այլ բնակավայրերից։ Նրանք, կարող եմ ասել առանց չափազանցության, անմնացորդ նվիրումով են ծառայում իրենց առաքելությանը, և արդյունքը ակներև է։ Ուրեմն արժե մեկ անգամ էլ ծավալել բոլոր մասնագետներին, ովքեր աշխատում են հավասարի ուղղություններին։ Շնորհակալություն։ Եվ տեղեկացնեմ, որ դուք մինչև դահլիճ մտնելը ճեմասրահում տեսակ